Սիրելի ապարանցիներ, նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեզ այսպիսի ջերմ ընդունելության համար։ Եվ Այս կարոզարշավը ինչա ցույց տալի, ժողովուրդ, սա ուղղակի քաղաքական համախոհության կամ համակրանքի հարց չի։ Այս կարոզարշավը եւս ընթացքում տեղի ունեցածը երեք արմավիրում այսօր Արագածոտնի մարզում ցույց է տալիս, որ Հայաստանն իմ օջախն է, ժողովուրդն իմ ընտանիքն է, կարգախոսը դա օթիտ չի։ Այստեղ քաղաքական համախոհության խնդիր չի։ Սա իսկապես սա մի իրավիճակ է, երբ որ ժողովուրդը ունի իր իշխանություն, այդ իշխանության նկատմամբ կարող է քննադատություն ունենալ, զայրանալ, դժգոհ լինել, բայց այդ դժգոհությունը ինչպիսին է, ինչպիսին մենք մեր ընտանիքներում դժգոհ ենք լինում մեր ընտանիքի անդամից, մեր որդին կարա մի բանն ընչանի, սխալվի եւ այլն, եւ այդպես շարունակ։ Եվ այսօրվա այս կարոզարշավը այդ է ցույց տալիս, որ դժվարությունները մեր միասնությունը ուժեղացնում են եւ հզորացնում են։ Ուրեմն արդեն մի քանի ժամ որոշակի շրջանում, Հայաստանի որոշակի շրջանակներում խոճապատիրում, ինչի, որովհետև ես Թալինում արեցի շատ կարևոր հայտարարություն եւ մի քանի անգամ զգուշացրի, որ իմ հայտարարությունը կոնտեքստից չկտրեն։ Ես ինչ ասացի, ասեն ինչ հիմա կասեմ, վերաբերվում է կապ չունի ֆիզիկական կամ որևէ այլ բռնության հետ։ Սա ընդհանրապես կապ ունի քաղաքական դիրքորոշումների կամ քաղաքական մանդատի ճշգրտման հետ։ Եվ էլի եմ ասում, որ այո, ժողովուրդը մեզնից դժգոհ է Թավիշի համար։ Ժողովուրդը մեզնից դժգոհ է, որ մենք 2018 թվականից հետո կադրային ջարդ չիրականացրինք եւ բազմաթիվ ապաշնորներ մնացին իրենց տեղերում, քիչի, եւ այսօր էլ փորձում են ընտրություններից առաջ քաղաքացիների նկատմամբ ապօրինի հարկադրանքի մեթոդներ կիրառել, չգիտեմ, վարչական սպառնալիքներ կիրառել, եւ ես այդ համատեքստում ասի հետեւյալը, որ բոլոր են համայնքի ղեկավարները, ովքեր այդպես վարվում են, ընտրություններից հետո պետք է հրաժարական տան եւ հեռանան բոլորը առանց բացառության։